Ողջույն, եթերում բիզնես կոդն է։ Ապրո ժամանակին համապատասխան չափանիշերով քայլել աշխարհին համընթաց, միաժամանակ չանտեսելով սեփական արժեքները, համաշխարհային ձեռքբերումները ներկայացնել յուրովի եւ կատարելագործել այն, ստեղծելով գործարարության նոր մշակույթ, նոր տիպի հարաբերություններ, նոր մոտեցումներ, նոր գործելաոճ։ Այս ամենը միշտ չէ, որ կարողանում են պահպանել մեր օրյա ժամանակակից ընկերությունները, բայց կան ընկերություններ, որոնք իրենց գործունեության ողջ ընթացքում հասցրել են դառնալ ճանաչված, խոստումնալից, հեռանկարային, նույնիսկ աշխարհահռչակ ընկերությունների համար։ Այդ ընկերություններից է հանդիսանում Ջերմու գրուպ ընկերությունը։ Այդ է պատճառը, որ աշխարհահռչակ PepsiCo ընկերությունը մի քանի միլիարդ դոլար արժողություն ունեցող բրենդերով ապրանքների արտադրությունը Հայաստանում ամբողջությամբ վստահել է համաշխարհային բիզնեսի ժամանակակից որակներով առաջնորդվող Ջերմուկ գրուպ ընկերությանը։ Անհրահայտ ոչ ալկոհոլային զովացուցիչ այս ընտելիքի պատմությունը սկսվում է դեռ նախանցած դարից։ 1890-ական թվականներին Ամերիկայի Միացյալ Նահանգների Հյուսիսային Կարոլինա նահանգի Նյու Բերն քաղաքում դեղագործ Քալեբ Բրեթեմի կողմից պատրաստված Բրեթ Դրինք կոչվող ըմպելիքը, որ սկզբնապես պատրաստվել էր որպես դեղամիջոց, իր համային յուրահատկությունների շնորհիվ շարունակվեց պատրաստվել որպես զովացուցիչ ըմպելիք եւ այնուհետեւ վերանվանվեց Pepsi Cola։ 1972 թվականից Pepsi Cola-ն սկսեց վաճառվել խորհրդային միությունում, իսկ 1974-ից սկսեց գործել Pepsi-ի առաջին գործարանը ԽՍՀՄ-ում։ Նովորոսիսկ քաղաք։ Ավանդույթները շարունակվում են նաև Հայաստանում։ Դեռ 80-ականներին Հայաստանում կառուցվեց Pepsi-ի գործարան։ Թեև այդ ժամանակ Pepsi-ն դեռ այնքան էլ մաչելի չէր հանրությանը, սակայն բոլորի կողմից սիրված եւ պահանջված խմիչք էր։ ԽՍՀՄ Plus-ումից հետո տևական ժամանակ Հայաստանում Pepsi-ի արտադրությունը դադարեց եւ ըմպելիքը գրեթե անմաչելի էր։ 2000 թվականից Ջերմուկ գրուպ ընկերությունը փորձեց վերականգնել Pepsi-ի շուկան Հայաստանում եւ սկսեց Pepsi-ն ներմուծել Ռուսաստանի Դաշնությունից։ 2004 թվականին Pepsi-ի գործարան կառուցվեց Վրաստանում։ Այդ ընթացքում Ջերմուկ գրուպ ընկերության կողմից լուրջ քայլեր են ձեռնարկվում շուկայի զարգացման ուղղությամբ։ Մի խոսքով, Ջերմուկ գրուպ ընկերությունը նկատի ունենալով այն հանգամանքը, որ ողջ տարածաշրջանում միայն Հայաստանում չկար Pepsi-ի գործարան, հասունացրեց Հայաստանում գործարան կառուցելու գաղափարը։ Ջերմուկ գրուպ ընկերության սեփականատերը որոշեց հիմնել նոր Ջերմուկ International ընկերությունը, որը բանակցություններ սկսեց PepsiCo International ընկերության հետ։ Արդյունքում հայկական ընկերությունը իրավունք ստացավ սկսել Pepsi-ի գործարան կառուցելու ներդրումային ծրագիրը։ Համաշխարհային չափանիշներով PepsiCo ընկերությունը իր մեծությամբ սննդամթերք եւ ըմպելիք արտադրող երկրորդ ընկերությունն է, որի վաճառքը տարեկան հասնում է ավելի քան 60 միլիարդ դոլարի։ Ընկերությունը արտադրում է 19 անուն տեսականի, որոնք ներկայացված են ավելի քան 200 երկրներում, այդ թվում նաև Հայաստանում։ Կարճ ժամանակահատվածում Քանաքեր Զեյթուն համայնքում կառուցվեց նոր գործարան։ Ձեռք բերվեցին եվրոպական արտադրության նորագույն սարքավորումներ ոչ միայն հիմնական, այլ նաև օժանդակ արտադրության կազմակերպման համար։ Գործարանի կառուցման եւ տեխնիկական հագեցվածության ապահովման համար իրականացվել է շուրջ 22 միլիոն եվրոյի ներդրում։ Pepsi-Cola-ի այս նոր գործարանը հագեցած է համաշխարհային բարձր վարկանիշ ունեցող գեր ժամանակակից արտադրության նորագույն հոսքագծերով, որոնք համապատասխանում են համաշխարհային Pepsi-Co ընկերության բոլոր չափանիշներին։ Հիմնական արտադրական տարածքում տեղադրված են շշալցման սարքավորումներ արտադրող աշխարհի առաջատար ընկերություններից մեկի՝ գերմանական KHS ընկերության երկու գերժամանակակից ավտոմատ հոսքագծեր, որոնցից մեկը նախատեսված է ապակյա, մյուսը պլաստիկ շշերով արտադրանքի շշալցման համար։ Pepsi-ի նորակառույց գործարանի կարևորագույն օղակներից մեկը հանդիսանում է գերժամանակակից լաբորատորիա, որտեղ հստակ պարբերականությամբ իրականացվում է պատահական արտադրանքի բազմակողմանի հետազոտություն, որից հետո որոշում է կայացվում կոնկրետ խմբականակը շուկա հանելու վերաբերյալ։ Այնպես որ խմելով Pepsi, մենք կարող ենք հանգիստ լինել դրա որակի համար, քանզի դա հանդիսանում է հարյուրավոր կոմպետենտ մարդկանց հիմնական պատասխանատու աշխատանքի արդյունքը։ 2011 թվականի հունիսի 1-ին տեղի ունեցավ գործարանի հանդիսավոր բացումը նախագահ Սերժ Սարգսյանի գլխավորությամբ, որտեղ արդեն հանրությանը ներկայացվեցին կատարված աշխատանքների արդյունքները։ Եվ իհարկե, առաջին անգամ հայ սպառողը ըմբոշխնեց եւ գնահատեց Pepsi գործարանի արտադրանքը արդեն Հայաստանի անուշահամ ջրով պատրաստված. Pepsi, Pepsi Light, 7-Up, Mirinda Orange, Mirinda Green Apple. Այս ապրանքային նշաններով կարբոնացված քացրահամ ըմպելիքները արտադրելու բացառիկ իրավունքը վերապահված է Ջերմուկ International SA-ի։ Ներկայումս Երևանի Pepsi Cola-ի գործարանը արտադրում է արդեն նշված ըմպելիքների տեսակները՝ ապակյա 0.25 լիտր եւ պլաստիկ 0.5, 1 եւ 2 լիտր տարողությամբ շշերով։ Ջրի մշակման արտադրամասում կատարվում է ջրի մշակում եւ ֆիլտրացում։
Այստեղ կա 3 մեծածավալ բակ, որտեղ հավաքվում է քաղաքային ջուրը։ Այս բակերից ջուրը մտնում է ultrafiltration սարքի մեջ, այստեղից էլ ակտիվացած ածուխի համար 1 եւ համար 2 ֆիլտրերի մեջ։ Հետեւյալ ֆիլտրացումը անցնելուց հետո ջուրը անցնում է ultramanushakaguin լամպ ունեցող սարքի միջով եւ նորից ախտահանվում, որից հետո մտնում է վերջնական կետ՝ մշակված ջրի բակ։ Այստեղից արդեն դուրս գալով կրկին անցնում է ultramanushakaguin լամպ ունեցող սարքի միջով եւ նոր միայն գնում դեպի արտադրություն։ Այժմ անդրադառնանք սիրոպի արտադրման պրոցեսին։ Այստեղ պրոցեսը սկսվում է շաքարի լուծման բակից, որի մեջ շաքարավազը հալվելով դառնում է շաքարի թանձր օշարակ։ Ստացված օշարակը մղվում է դեպի օշարակի պահեստավորման բակ, ապա խառնիչներով բակ, որտեղ խտանյութը ջրով բացվում է։ Այստեղից պատրաստի խտանյութը սպիտակ օշարակի հետ մղվում է վերջնական կետ, final syrup tank, որտեղից էլ ուղարկվում են պլաստիկ եւ ապակյա շշերի հոսքագծերի միքսերներին կամ խառնիչներին։ Խառնիչներում ըստ չափաբաժնի օշարակին եւ խտանյութին ավելացվում է ջուր եւ CO2 գազ։ Միքսերից էլ պատրաստի իմպելիքը արդեն գնում է ֆիլլեր, շշալցվելու։ Պլաստիկ շշերի հոսքագիծը աշխատում է հետեւյալ կերպ։ Նախ շիշ փչող մեքենայում կապսուլաները փչվում են եւ դառնում շշեր, որոնք օթային գծով գալիս են դեպի filler reason cap-ը, այսինքն լցնող, ցողող եւ խցան խփող սարքը։ Այստեղ շշերը ողողվում են, ապա լցվում եւ խցանվում։ Սակայն մինչ լցվելը, դատար շիշը անցնում է էլեկտրոնային ստուգում։ Վերջում լցված շիշը դասավորվում է արկղի մեջ։ Լցվելուց հետո filler riser caper սարքից դուրս գալով լցման մակարդակը ստուգում է նաև օպերատորը։ Նորմային ոչ համապատասխան լցված շշերը դուրս են մետվում հոսքագծից։ Այնուհետև շշերը գնում են դեպի չորացնող սարք, որը օդ փչելով նրանց վրա չորացնում է։ Այստեղից շշերը մտնում են պիտակավորման մեքենայի մեջ։ Պիտակավորվում են, որից հետո գնում են մեկ այլ սարքի մեջ, որտեղ ստուգվում է պիտակավորման որակը։ Դրանից հետո video jet սարքը տպում է թվականը։ Այնտեղից շշերը գնում են դեպի block սարքող սարք, shrink packer, որտեղ ցելոֆոնի թաղանթով պատվում են արկղի պես եւ դուրս գալիս պահեստ։ Մոտավորապես նույն սկզբունքով աշխատում է նաեւ ապակյա շշերի հոսքագիծը։ Այս դեպքում ապակյա շշերը լվացման կետից գնում են դեպի filler riser caper սարք, որտեղ նույն հերթականությամբ կատարվում են նույն գործողությունները, ինչ պլաստիկի դեպքում։ Առանձնահատուկ ուշադրության է արժանի նաև որակի լաբորատորիա, որը միշտ գործում է արտադրական գործընթացին զուգահեռ։ Այստեղ ստուգվում է ամեն ինչը, սկսած հումքից, արտադրանքից, նույնիսկ վաճառքից ինչ-ինչ պատճառներով վերադարձված ապրանքը։ Որակի բաժնի կողմից է նաև ստուգվում եւ որոշվում, թե որ մատակարարի հետ է աշխատել։ Մատակարարը պետք է ունենա նաև Pepsi ընկերության հավանությունը։ Այդ գրությունը պետք է ներկայացնի փաստաթղթերի հետ։ Որակի լաբորատորիայում որոշվում են նաև ըմպելիքում շաքարի ջրի քանակը, տրվում են համապատասխան ցուցումներ օպերատորին։ Հսկվում են նաև ջրի մշակման աշխատանքները, հսկվում է ողջ արտադրությունը։ Լաբորատորիան հագեցած է նորագույն սարքավորումներով, որոնցից է գազաչափ խտաչափը, որը որոշում է CO2-ի շաքարի պարունակությունը, ըմպելիքի խտությունը ցանկացած ջերմաստիճանի տակ։ Իսկ Somex սարքավորումը որոշում է պայթման նկատմամբ ջրի դիմացկունությունը։ Նշված այս սարքավորումները նույնն են, որոնք օգտագործում են միայն Pepsi-ի կենտրոնական լաբորատորիայում, Իռլանդիայի։ Որակի լաբորատորիայինքից կա նաև մանրեաբանական լաբորատորիա, ուր կատարվում են մանրեաբանական հետազոտություններ։ Փաստորեն Հայաստանում Pepsi-ի գործահանի կառուցումով մեր երկրի տնտեսությունը ստացել է միաժամանակ մի քանի առավելություններ։ Առաջին հերթին ներդրումներ են կատարվել տնտեսության իրական հատվածում, ինչի արդյունքում ստեղծվել են հարյուրավոր նոր աշխատատեղեր։ Մյուս կողմից կրճատվել է ներմուծումը, դրան զուգահեռ ստեղծվել է եւ ստեղծվում են նոր հնարավորություններ արտահանման ծավալները մեծացնելու ուղղությամբ։ Մինչև տարեվերջ նախատեսվում է տեղադրել նաեւ բնական հյութի արտադրության նոր հոսքագիծ PepsiCo International ընկերության բրենդներով բնական հյութերի արտադրության համար։ Բնական հյութերի մեծ մասը նախատեսված կլինեն ոչ միայն ներքին շուկայում, այլև մի շարք հարևան երկրներում եւ Միջին Ասիայի երկրներում իրացնելու համար, որովհետեւ տարածաշրջանում PepsiCo-ն դեռևս բնական հյութի արտադրություն չունի։ Այսուհետ բոլորս կարող ենք վայելել այս հրաշալի եւ բարձրորակ ըմպելիքները։ Ինչպես Pepsi-ն եւ Pepsi Light-ը, այնպես էլ 7-Up, Mirinda Orange, Mirinda Green Apple ըմպելիքները եւ բնական հյութերը։ Եվ ոչ միայն մենք։ Երևանի Pepsi գործարանի արտադրանքը կվայելեն նաև արտերկրում, քանի որ հայրենական արտադրանքը բացառիկ է եւ լավագույն տարածաշրջանում։ Pepsi, փոխիր աշխարհը։ Այսպիսով մենք արդեն ունենք հանրահայտ եւ սիրված Pepsi Cola-ի տեղական արտադրություն Հայաստանի անմահական ջրով։ Ավելին, Երևանի Pepsi-ի գործարանը համարվում է աշխարհում Pepsi արտադրող լավագույն գործարաններից մեկը։ Շնորհիվ այս գործարանի զովացուցիչ ոչ ալկոհոլային այս ըմպելիքը, գնալով ավելի մեծ ժողովրդականություն է վայելում մեր երկրում, հատկապես երիտասարդների շրջանում։
Այսուհետ բոլորս կարող ենք վայելել այս հրաշալի եւ բարձրորակ ըմպելիքը, եւ ոչ միայն մենք Երևանի Pepsi-ի գործարանի արտադրանքը կվայելեն նաեւ արտերկրում, քանի որ հայրենական արտադրանքը բացառիկ է եւ լավագույնը։ Եթերում Business Code-ներ, կհանդիպենք։